Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Եվ այսպես Կիրակին նշվեց փրկարարի մասնագիտական տոնը, քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը իր աշխատասենյակում է շնորհավորել օրվա հերոսներին։ Հիշեցնեմ փրկության համարը 911 և 101 համարները։ Ստեփան Ավանցին ենք խնդրել, որ զանգեին որևէ խնդրի, որևէ դեպքի համար, և ասեմ, որ ձեզ հրշեջփրկարարական ջոկատը պատրաստ է բոլոր խնդիրները լուծել։ Ստեփան Ավանի հրշեջփրկարարական ջոկատը սպասարկում է ոչ միայն Ստեփան Ավանի, այլև տարածաշրջանի արտակարգ դեպքերը։ Արկա խնդիրներից շատերը ժամանակի ընթացքում լուծվել են, հրշեջմասը համալրվել է նոր տեխնիկայով, որը նպաստում է, որպեսզի Ստեփան Ավանցի փրկարարները առավել լավ աշխատեն։ 911-ում լսված զանգերը վարկյանների ընթացքում փոխանցվում են Ստեփան Ավան, ու բոլորը մեկ մարդու նման պատրաստ են հասնել օգնության, լինի հրդեհ, վթար, սողանք, թե մեկ այլ արտակարգ դեպք։ Նույնքերպ կազմ ու պատրաստ են նաև լորե փրկարար ջոկատում, որը մշտապես բարձր է պահում Ստեփան Ավանի պատիվը։ Լավագույն փրկարարներով համալրված երկու կառույցներն էլ մշտապես քաղաքային իշխանության ուշադրության կենտրոնում են։ Այս անգամ, սակայն, մեծ թիմերից փոքր կազմերով հյուրընկալվել են Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի աշխատասենյակում, նշում են փրկարարի մասնագիտական տոնը։ Քաղաքապետը շնորհավորագրերի, նվերների ու դրամական պարգևների է արժանացնում Արմեն Առաքելյանին, Սերգեյ Ղարաքեշյանին, Մեսրոպ Հովանիսյանին, Էդգար Վարդանյանին, Սուրեն Մշեցյանին և Ատոմ Զուրաբյանին։ Քաղաքապետի շնորհավորագրում մասնավորապես ասվում է, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ փրկարարի օրվա կապակցությամբ, ձեր անձնվեր աշխատանքը մեր ապահովության գլխավոր երաշխիքներից մեկն է, շնորհակալություն եմ հայտնում երկար տարիների հայրենանվեր գործունեության համար, մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, անկոտրում կամք և անվտանգ ծառայություն։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի աշխատասենյակում հանդիպումը սկսվում և ավարտվում է բաժակ բարձրացնելով և քաղաքապետի վստահեցմամբ, որ քաղաքում ապրող ու աշխատող ոչ մի փրկարարի անձնվեր աշխատանքը աննկատ չի մնում։ Շնորհավորանքները բոլորինն են բարեմաղթանքները ևս։ Ստեփան Ավանի քաղաքապետը շնորհավորել է նաև կրթության ոլորտի ներկայացուցիչներին նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ։ Սիրելի աշակերտներ, ուսանողներ, ծնողներ, հարգարժան մանկավարժներ, կրթության ոլորտի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ սեպտեմբերի 1-ի գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ։ Նոր ուսումնական տարվա հետ ազդարարվում է նաև նոր գիտելիքներով զինվելու կյանքի սկիզբը։ Օրը հիրավի տոնական է, հատկապես առաջին անգամ դպրոց մուտք գործող փոքրիկների համար, որոնց համար դեռևս անհասանելի է գիտելիքի անսահման դարբնոցը, դպրոցը։ Սիրելի առաջին դասարանցիներ, համոզված եմ, որ այստեղ փորձառու և բանիմաց մանկավարժները ձեզ կընդունեն մայրական քնքշությամբ ու ներողամտությամբ։ Շնորհավորում եմ ձեզ կյանքի նոր փուլ թևակոխելու կապակցությամբ, մաղթում, որ այն լինի բեղուն և արդարացնի բոլոր սպասելիքներն ու նպատակները։ Հիրավի, գիտելիքը հզորուժ է, տոնի խորուրդը առանձնահատուկ է հայ ժողովրդի համար, գիտելիքը մարդուն կշիռ է տալիս նոր հնարավորություններ ինքնադրսևորվելու համար, կերտումներ կան ամուր հիմքերի վրա դնելով ապագան, գիտելիքը յուրահատուկ հարստություն է, որ երբեք չի խամրի և չի կորչի, գիտելիքներով զինված սերունդն է հզոր պետության արհավատյան։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ ցանկանում նորանոր հաջողություններ ուսման մեջ, իսկ սերունդներ կրթող մեր մանկավարժներին, մաղթում նորանոր ձեռքբերումներ և թող միշտ գնահատված լինեն իրենց ազգանվեր գործում։ Ստեփան Ավան համայնքի ղեկավար Միքայել Ղարաքեշիշյան։ Այժմ տեսանյութ այն մասին, թե ինչպես նշեցին գիտելիքի օրը Ստեփան Ավան քաղաքում։ Ստեփան Ավանում նշվեց գիտելիքի օրը ազդարելով նոր ուսումնական տարվա մեկնարկը։ Տոնի կապակցության միջոցառումներ տեղի ունեցան նախակրթական ուսումնական հաստատություններում և դպրոցներում։
Գիտելիքի օրը Մեջուկով նշվեց քաղաքի մանկապարտեզներում, որտեղ երեխաները իրենց դասյարակների հետ միասին կազմակերպել էին տարատեսակ միջոցառումներ։ Տոնի կապակցությամբ սիրելի մուլթերոսները անակնկալներ էին պատրաստել փոքրիկների համար, նրանք երեխաների հետ միասին ասմունքեցին, երգեցին ու պարեցին։ Այստեղ էլ գիտելիքի օրը ավելի տոնական դարձրեցին Այբենարանի միջոցառմամբ։ Երեխաները 1+1 ներկայացրեցին Այբուբենի բոլոր տառերը, դրանց ստեղծման պատմությունը, կազմեցին բառեր, ներկայացրին բեմադրություններ։ Մանկապարտեզից դպրոց տանող գնացքը կանգ առավ դպրոցների բակերում, որտեղ առաջին անգամ առաջին դասարանցիները ոտք դրեցին դպրոց։ Տոնի կապակցությամբ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի շնորհավորանքը փոքրիկներին փոխանցեց քաղաքապետարանի աշխատակից Մարինե Վահրամյանը։ Ստեփան Ավանի քաղաքապետ պարոն Միքայել Ղարակեշյանի անունից և ողջ աշխատակազմի անունից շնորհավորում եմ ձեզ սեպտեմբերի 1-ի գրիտ դպրության գիտելիքի օրվա կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ առողջություն։ Շնորհավորանքի և օրհնության խոսք ասեց նաև Ստեփան Ավանի տարածաշրջանի հոգևոր հովիվը։ Աստված օրհնի ամենքիս, Աստված ուժ ու կարողություն տա բոլոր ներկաների սեպտեմբերի 1-ը մեկնարկ համարելու և ոչ թե պարզապես հերթական օր։ Առաջին զանգը հնչեց ու փոքրիկները իրենց դասվարի ուղեկցությամբ ոտք դրեցին արդեն հարազատ դպրոց, խոստացան լավ սովորել և դառնալ պիտանի զավակ հարազատ քաղաքի համար։ Առաջին դասարանի աշակերտներին շնորհավորելու էին եկել սիրելի մուլթերոսները, ովքեր փոքրիկներին փոխանցեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նվերները։ Սեպտեմբերի 1-ը Մեջուկով նշվեց նաև Ստեփան Ավանի արվեստի դպրոցում, այստեղ էլ դպրոցի սաները միջոցառմամբ հանդես եկան և ներկայացրեցին իրենց ունակությունները։ Ստեփան Ավանցի փոքրիկների լավագույն բարեկամը նշում է գործունեության 4-ամյակը։ Այժմ տեսանյութ այդ մասին։ Բոքոնիկ ուրախ ժամանցի կենտրոնը նշում էր հիմնադրման 4-ամյակը։ Ծննդյան կապակցությամբ ժամանցի կենտրոնը 10-ից 13 տարեկան երեխաների համար կազմակերպել էր միջոցառում։ Մոտ 150 փոքրիկ իրենց ծնողների հետ եկել էին շնորհավորելու Բոքոնիկի ամբողջ անձնակազմին ծննդյան օրվա կապակցությամբ։ Բոքոնիկ ժամանցի կենտրոնի տնօրեն Սերգեյ Շապազյանի խոսքով աշխարհում չկա ավելի կարևոր բան, քան ուրախացնել երեխաներին։ Այս 4 տարիների ընթացքում կենտրոնը իր առջև դրված խնդիրները կատարել է ամբողջ անձնակազմի հետ միասին, իհարկե համակարգացիների աջակցությամբ։ Իմ խորին շնորհակալություն եմ ուզում Վայդեն Ստեփան Ավանի բոլոր փոքրիկների եւ իհարկե մեծերի, որ նրանք մեր կողքին են, մշտապես մեզ աջակցում են, շնորհակալություն բոլորին։ Միջոցառման ընթացքում երեխաները մասնակցեցին հետաքրքրաշարժ և ուսուցողական խաղերի ու մրցույթների, որոնց վերջում փոքրիկներին սպասում էին հաճելի անակնկալներ։ Իսկ տոնական մթնոլորտն ապահովում էին սիրելի մուլտֆիլմերի հերոսները՝ Մաշան և Վարչը, Վինի Պուխը, Մինյոնը, որոնք փոքրիկների հետ միասին երգում, պարում և ուրախանում էին։ Տասնութամյա Սերգեյը այս տարիների ընթացքում միայնակ կատարում է պատասխանատու աշխատանք, նրա խոսքով աշխատանքի ամենալավ գնահատականը տալիս են երեխաները, եթե փոքրիկը ժպտում է, ուրեմն աշխատանքը լավ է կատարված։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-ում stepanavan.am սրանքային միջոցներն են, որոնց շնորհիվ ևս կարելի է ծանոթանալ Ստեփան Ավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին։ Իսկ այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։